Բարև ձեզ։ Ամեկ Պլյուսի եթերում հարցազրույցն է, որն իրականացվում է Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ։ Հայաստանում դատական համակարգի նկատմամբ հանրային վստահության խնդիրը շարունակում է մնալ արդիական։ Միևնույն ժամանակ դատավորների նկատմամբ կարգապահական վարույթի հարուցումը երբեմն դիտարկվում է ոչ որպես իրավական գործիք, երբեմն նաև որպես ճնշման միջոց։ Այդպիսով, որքան են անկախ Հայաստանում դատավորները, միաժամանակ որքան են նաև վստահելի։ Այս հարցը այսօր մեր տաղավարում քննարկելու ենք Իրավունքներ առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Հարությունյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Դուք և ձեր կազմակերպությունը մշտապես դիտարկում եք դատավորների և դատական համակարգի գործունեությունը, միաժամանակ նաև պետական կառույցների վարած քաղաքականությունը դատական համակարգի նկատմամբ։ Դուք պատրաստել եք նաև կարգապահական վարույթներ, դատավորների նկատմամբ կարգապահական վարույթների վերաբերյալ զեկույց։ Եվ ձեր այս տարիներ շարունակ կատարած մշտադիտարկումների արդյունքում ինչ եզրակացություն ունեք, հատկապես հեղափոխությունից հետո։ Հայաստանի դատական համակարգը ի վերջո անկախ է, թե ոչ։ Շնորհակալ եմ նախ հրավերի և կրկին անգամ այս կարևոր թեմային անդրադառնալու համար, որովհետև իսկապես դատական իշխանությունը և դատական իշխանության անկախությունը այն կարևորագույն հարցն է, որով պայմանավորվում է առհասարակ երկրում իրավունքի գերակայության և արդեն նաև ժողովրդավարական պրոցեսների կայունացումը և զարգացումը։ Ցավոք սրտի, մեր կողմից կատարվող աշխատանքները, ներառյալ նաև ձեր մատնանշած մշտադիտարկումները և դրա արդյունքում կազմող զեկույցները, վերհանումները, թույլ են տալիս պնդել, որ այս առումով մենք դեռ ունենք լուրջ խնդիրներ և մարտահրավերներ, չնայած այն հանգամանքին, որ փաստացի ինչ-որ պրոցեսներ կան, կան գործընթացներ, հա, բարեփոխումներ, որոնք սակայն հողի վրա կարծես թե շոշափելի արդյունքներ չեն տալիս։ Եվ ես այստեղ պիտի նշեմ նաև, որ սա ոչ միայն տեղական կառույցների վերհանումն է, այլ արձանագրվում է նաև միջազգային կառույցների կողմից։ Օրինակ, Freedom House-ի, Freedom House միջազգային կազմակերպության այս տարվա զեկույցը, որը ամփոփում է նախորդ տարվա տվյալները, փաստացի արձանագրում է, որ դատարանները Հայաստանում գտնվում են համակարգային քաղաքական ազդեցության տակ։ Սա արդեն բավականին խոսուն է, որ քաղաքական այդ ազդեցությունը, ճնշվածությունը կա, իսկ դատական մարմնի գործունեությունը խարխլվում է կոռուպցիայի պատճառով։ Կարող ենք հետևություն կատարել, որ անկախության հետ կապված դեռևս շատ լուրջ խնդիրներ և մարտահրավերներ կան, և ես սրան կավելացնեմ նաև նախորդ տարի տեղի ունեցած մի շատ կարևոր հանգամանք, խոսքը վերաբերվում է դատական իշխանության կենտրոնական մարմնի, այն է Բարձրագույն դատական խորհրդի նախագահի մեկ SMS-ով պաշտոնից հեռացման, այո, հրաժարականի մասին, ինչ խոսում է փաստացի նրա մասին, որ դատական իշխանությունը որպես այդպիսին այնքան անկախ չէ և մասնավորապես գործադիրից այնքան անկախ չէ, որպեսզի կարողանա բնականոն գործունեություն ապահովել, ընդ որում մենք խոսում ենք ԲԴԽ մասին, պատկերացնենք, թե ինչ պրակտիկայում վիճակ է արդեն դատարանների և առանձին դատավորների, հա, մասով։ Հետևաբար կարող ենք ասել, որ 2018 թվականից հետո այս առնչությամբ ձեռնարկված քայլերը ցավոք սրտի ունակ չեն եղել բերեն այնպիսի մի վիճակի, որ դատավորները իսկապես իրենց անկախ զգան, չնայած արդեն 18 թվականից հետո արդեն երկրորդ անգամ դատական և իրավական բարեփոխումների ռազմավարությունը, ծրագիրը և դրանից բխող գործողությունները կան, գործում են, որոնց մեջ առանձին նպատակ որպես նաև նախատեսված է շարունակական բարելավումը դատական իշխանության, դատական իշխանության անկախության ամրապնդումը և բնականաբար դա ենթադրում է նաև որոշակի գործողություններ այդ կոմպոնենտի ներքո, կատարվում են գործընթացներ, ասել թե չի կատարվում, օբյեկտիվ չի լինի, հա, բայց փաստացի մի իրավիճակի մեջ ենք մենք հայտնվել, որ սիստեմիկ որպես այդպիսին համակարգը չի բարեփոխվում, դատական իշխանության ներսում բարքերը չեն վերացվում, նախկին բարքերը, ավելին տեղի է ունենում վերարտադրում, հա, այն ինչ կար, և ցավոք սրտի դրա արդյունքը այն է, որ քաղաքացիների մոտ դեռևս կա վստահության ցածր մակարդակ դատական իշխանության անկախության վերաբերյալ և համակարգի ներսում ինքնին դատավորների մոտ այդ լիարժեք անկախության վիճակը ապահովված չէ դեռևս։ Ձեր այս խոսքից առաջացան մի քանի հարցեր, տիկին Հարությունյան։ Օրինակ, ասում եք, ցավոք սրտի, արդյունք չեն տվել, իհարկե քայլեր արվել են, բայց արդյունք չեն տվել, դրանք համակարգային չեն եղել։ Ի՞նչն է խնդիրը, չեն կարողացել անել, չեն ցանկացել անել, կարողություններ չկան դրա համար, թե դա իսկապես դանդաղ է արվում, ինչպես ասում են, ոչ վիրահատական, այլ էվոլյուցիոն ճանապարհով է արվում, ո՞րն է խնդիրը, ինչ պետք է անեին, ցանկացան չարեցին, չցանկացան անել, որ դատական համակարգը, ինչպես դուք ասում եք, որոշակի վատ բարքեր շարունակում են նաև վերարտադրվել։ Շատ կարևոր հարց եք հիմա բարձրացնում, ինչը մեկ միանշանակ պատասխան չունի, որովհետև պատճառները տարբեր են։ Նախ սկսենք նրանից, որ 2018 թվականից անմիջապես հետո, երբ որ խոստացվում էր և սեղանին դրված էր շատ մեծ խոստում դատական ոլորտի բարեփոխումների մասով որպես օրակարգային կարևորագույն հարց, դա փաստացի կյանքի չկոչվեց։ Ինչու՞, նաև ձեր հարցի պատասխանը որպես այդպիսին, որովհետև համակարգային վեթինգ որպես այդպիսին չնախաձեռնվեց։ Չնախաձեռնվեց, դա էլ իր բացատրությունները ունի, ես կարող եմ արդեն պնդել, որ մի քանի հիմնական պատճառներ կային, մի կողմից իսկապես լիարժեք այդ քաղաքական կամքը տեղում չէր, որպեսզի ամբողջությամբ սիստեմը մաքրվեր, հա։ Եկեք հետհայացք գցենք և տեսնենք ինչ ներսում համակարգի ինչպիսի կադրեր են ենթարկվել առաջխաղացման, հա, ինչպիսի նոր կադրեր են նշանակվել, որոնք եթե այդ քաղաքական կամքը լիներ համակարգը մաքրելու, առողջացնելու, նման կադրային քաղաքականություն չէր վարվի։ Երևան քաղաքի նախագահի մասին է խոսքը, քրեական դատարանի, հա, որի մասը պարոն Մնացական Մարտիրոսյանի մասով, ամենայն հարգանքով, բայց եթե հանրության մոտ կան կասկածներ, դժգոհություն, քաղհասարակությունը պարբերաբար հանդես է գալիս որոշակի կոչերով, հայտարարություններով, դա նշանակում է, որ իսկապես կան խնդիրներ։ Չեմ խոսում նրա մասին, որ բացի այն բողոքները, որ կան, որ հին կադրերն են, ովքեր բարեվարք չեն, խնդրահարույց են, կարճ ժամանակում իշխանությունները կարողացան այնպես անել, որ համակարգ նոր գործող կադրերը ինքնին արդեն ունենան բարեվարքության հետ կապված խնդիրներ և նույնիսկ բացասական եզրակացություններով կադրերը մուտք գործեն համակարգ։ Սա նույնպես ոչ թե իմ սուբյեկտիվ եզրահանգումն է, զուտ բողոք է կամ դժգոհություն, սա փաստերի հիման վրա արվող հայտարարություն է առ այն, որ Այսինքն եղել են թեկնածուներ, որոնց նկատմամբ պատկան մարմինները տվել են բացասական եզրակացություն, բայց այն Այո, մասնավորապես նշանակվել են Հակակոռուպցիոն դատարանի ձևավորման պարագայում ենք սա արձանագրել, նաև համակարգի ներսում առաջխաղացումների պարագայում, հա, երբ որ անձինք ավելի բարձր ատյան են գնում, և գիտեք, այստեղ սոսկ միայն այն հարցը չէ, հա, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրված է եղել դրական թե բացասական, ընդ որում, որպեսզի հարցերն էլ պատասխան ստանան, այս տվյալները ոչ թե կառույցը կամ ինչ որ կազմակերպությունը այլ ճանապարհով է ստանում, շատ հեշտ է հասկանալ տվյալ ժամանակահատվածում քանի դրական, քանի բացասական եզրակացություն է տրվում, Բարձրագույն դատական խորհրդի կողմից հայտարարվող տեղերի քանակը, ընդունվողները, հա, ցուցակում ներգրավվածները և համամասնության մեջ այդ համեմատությունը կատարելով պատկերը վեր է, ցույց է տալիս, որ իսկապես եղել են դեպքեր։ Շատ հետաքրքիր է, որ Բարձրագույն դատական խորհրդի հետ քննարկումների ժամանակ կամ այլ իրավասու անձանց հետ քննարկումների ժամանակ շատ հաճախ նշում են, որ այդ թիվը մեծ չէ։ Բայց այստեղ պետք է կրկին անգամ նշել, որ նույնիսկ եթե մենք ունենք համակարգում 1-2 դեպք, երբ որ անձը բացասական եզրակացությամբ է նշանակվել, հատկապես երբ որ խոսում ենք հակակոռուպցիոն դատարանի մասին, հա, սա խոսում է նրա մասին, որ մարմնի ձևավորումը, նոր ինստիտուտի ձևավորումը, որը պետք է միտված լիներ կոռուպցիայի դեմ պայքարին, արդեն իսկ խնդրահարույց ճանապարհով է ընթացել, արդեն իսկ կոռուպցիոն դրսևորումներով է ընթացել։ Մեկ օրինակ էլ բերեմ, հա, ինչպես կարող է հանրությունը վստահել այդ պրոցեսներին և խոսել, որ համակարգը անկախ է, եթե իշխող խմբակցության պատգամավորը վայր է դնում իր պատգամավորական մանդատը և դառնում է բարձր ատյանի, հա, դատավոր։ Հաջորդ օրը արդեն ինքը դատավոր է։ Սրանք պրոցեսներ են, որ օբյեկտիվորեն տանում են նրան, որ մի կողմից կա հանրության մոտ բավականին ցածր վստահություն, թույլ են տալիս պնդել, որ այդ պրոցեսները լիարժեք չեն, հա, վստահություն չեն ներշնչում և բնականաբար նոր ձևավորվող ինստիտուտներն էլ բնականաբար չեն ծառայելու իրենց առջև դրված նպատակներին կամ առնվազն ստեղծվելու այդ օբյեկտիվ տպավորությունը, որ անաչառ չեն գործելու։ Ես իհարկե շատ կուզեմ այն ամենը, ինչ որ ասում եմ, սուտ լինի և մենք տեսնենք իսկապես արդար պրոցեսներ, բայց ցավոք սրտի մենք պարբերաբար ականատես ենք լինում որոշակի դրսևորումների, որ իսկապես արդարադատությունը ոչ միայն ուշացած է լինում շատ հաճախ, այլ նաև ընտրովի է իրականացվում։ Օրինակ, մեկ դեպք էլ բերեմ, նախորդ տարի շատ քննարկվեց Սամվել Վարդանյանի գործը, ավտոբուսի միջադեպը, երբ որ միջադեպ էր տեղի ունեցել, կրկին իշխող խմբակցության պատգամավորներից մեկի հետ, անունը չեմ հիշի եւ պետք էլ չի, ինձ թվում է, եւ այդ նույն օրը կամ հաջորդ օրը, եթե չեմ սխալվում, անձը, ով մեղադրվում էր խուլիգանության մեջ, վատ վերաբերմունքի ենթարկվեց ոստիկանների կողմից համապատասխան հաստատություն տեղափոխվելու ճանապարհին, երբ որ փաստացի նրան մենակ են թողել եւ եկել են քաղաքացիական հագուստով անձինք, ուղեկցել են այլտեղ եւ նրա նկատմամբ վատ վերաբերմունք, այո, բռնություն է տեղի ունեցել, ընդ որում բավականին նվաստացնող վերաբերմունք։ Այդ պատգամավորը այլևս իշխող խմբակցության անդամ չի, դուրս է եկել խմբակցությունից։ Դա, այո, փաստ է, բայց այս միջադեպի հետ, այո, էական նշանակություն կարծես թե չունի։ Ինչու եմ ես այս օրինակը բերում։ Տեսեք, մեկ տարի է անցել, անձը, Սամվել Վարդանյանը, իր կատարած այդ խուլիգանական արարքի համար ինչպես որակվել էր, արդեն մեղադրանքը կա, բայց իր նկատմամբ փաստացի ապացույցներով արված հայտարարությունը, այդ ապացույցները կա, բոլորին հասանելի է, գործը դեռևս քննվում է եւ նույնիսկ ուշացումներ են տեղի ունենում։ Հիմա նման սիստեմ արդարադատության, անկախության մասին մենք ինչպիսի եզրահանգումներ կարող ենք անել, վեր կանգնելով սուբյեկտիվ գնահատականներից, խոսք սեղանին դնելով այդ նման փաստական հանգամանքներ, եւ սա նման դեպքեր բազմաթիվ են ցավոք։ Բայց ինչու այդպես, ըստ ձեզ, որպես փորձագետ եւ որպես մասնագետ, բոլորս էլ երբեմն այս ոլորտին անդրադառնալուց միանգամից հիշում ենք Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունը վետինգի վերաբերյալ, հայտնի որոշումից հետո, որ վերջ այսուհետ պետք է արդար լինի մեր դատական համակարգը, վետինգ իրականացվի իրավապահ համակարգում, այդ թվում նաև դատական համակարգում, եւ գնաց այս հունով։ Դրանից հետո փոխվեցին նախարարներ, մի քանի նախարար, շատ արդարադատության նախարարները բավականին կարճ են պաշտոնավարում, ի դեպ։ Այո, ես խոսքի սկզբում նշեցի քաղաքական կամքի մասին, հա, պատճառներից մեկը։ Հայտարարությունից թվում էր, որ ահա կամքը այլևս առկա է։ Եթե էլի հետ գնանք, որովհետև հիմա մենք հասել ենք մի կետի, որտեղ ես անլուրջ եմ համարում այլևս վեթինգի եւ համակարգային բարեփոխումների մասին խոսել, որովհետև այս իշխանությունը ցույց է տվել, որ դա չի ուզում եւ չի էլ կարող իրականացնել, եւ այս չի էլ կարողն էլ ունի իր բացատրությունը, այստեղ օբյեկտիվ բազմաթիվ հանգամանքներ կան, որ նաև փորձ ցույց է տալիս, որ նույնիսկ բոլոր այն դեպքերում, երբ որ շատ փոքր նույնիսկ ինչ որ փոփոխություններ են նախաձեռնվել, որոնք պիտի միտված լինեին պրոցեսն արդյունավետ դարձնելու, ձախողվել են։ Այստեղ տրամաբանորեն արդեն պատասխան է տրվում մյուս հարցին, առ այն, որ իրականում նաև շատ լուրջ կարողությունների խնդիր է եղել, բայց դա նույնպես իշխանությունների կողմից վարվող քաղաքականության արդյունքն է։ Այլ հանգամանքներ նույնպես կան, օրինակ, տեսեք, դուք իրավացիորեն նշում եք արդարադատության նախարարների փոփոխության մասին, դա այլ կերպ նշանակում է ինստիտուցիոնալ անկայունություն, երբ որ պրոցեսները նախաձեռնվում են եւ 1-2 տարի հետո նույն օրինակ ռազմավարությունների մասով մի նախարարի կողմից մշակվում է իր թիմով, իրենց մոտեցումներով, դա կիսատ է մնում, մեկ այլ նախարար է գալիս, փոխում է իր թիմը, այլ մոտեցումներ է որդեգրում եւ այդ պրոցեսները կարծես շարունակաբար ինչ որ կացնահարման առարկա են դառնում։ Ստոպ, նորից հետո սկսվում է եւ վերջնարդյունք որպես այդպեսին չկա։ Օրինակ 2022-26 թվականների ռազմավարությունը հիմա ընթացքի մեջ է։ Այդ ռազմավարության իրականացման համար, օրինակ, ձևավորվել էր նաև դատական եւ իրավական բարեփոխումների ռազմավարության կատարման մշտադիտարկման խորհուրդ։ Մեր կառույցը, գործընկեր այլ կառույց նույնպես անդամ եղել է։ Ես պիտի արձանագրեմ, որ արդեն շուրջ 2 տարի է նույնիսկ այդ խորհրդի նիստ տեղի չի ունեցել, որպեսզի պրակտիկայում մենք քննարկումների, իրավասու պաշտոնատար անձանց, պատասխանատուների հետ դեմ առ դեմ քննարկման արդյունքում հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Այստեղ օբյեկտիվ պատճառներ էլ կարող են լինել, օրինակ, առ այն, որ նոր նախարարը նոր է նշանակվել, հինը մինչև իր գնալը արդեն կատարել էր մեկ նիստ, երկու նիստ, այս տարբեր պատճառներ կարող են լինել, բայց արդյոք քաղաքացուն եւ առհասարակ համակարգի առողջացման տեսանկյունից այս բոլոր բացատրությունները, ուշացումները, ձախողումները կարող են ընդունելի համարվել։ Միանշանակ ոչ, եւ արդյունքը պիտի այն լինի, որ մենք անընդհատ ունենք կիսատ պրոցեսներ եւ ձախողված բարեփոխումներ։ Միաժամանակ նաև ամեն անգամ, երբ որ արդարադատության նախարար է փոխվում, իշխող ուժից երբեմն ակնարկներ, եթե ոչ ուղիղ հայտարարություններ, ամեն դեպքում կարծիքներ են սպրդում, որ նրանք տորպեդահարում էին բարեփոխումները, նրանք իրավապահ համակարգում ինչ որ սխալներ են թույլ տվել, նրանց պատճառով որոշակի իշխանությունների խոստացած, այսպես ասած, հանցագործներին, նախկին հանցագործներին պատասխանատվության ենթարկելու այդ գործընթացն է ուշացել, դրա համար ահա փոփոխության է ենթարկվում։ Ինձ համար դա շատ անլուրջ հայտարարություններ են, անկեղծ ասեմ, ես շատ կարճ կանդրադառնամ, որովհետև այդ բոլոր կադրերին բերում է իշխող ուժը, իրենք են նշանակումները կատարում, նմանատիպ նշանակումներ մենք ազգային ժողովի կողմից, քաղաքական թիմի կողմից ունեցել ենք վճռաբեկ սահմանադրական դատարանում դատավորի բարձր պաշտոնի պաշտոններում, եւ տևական ժամանակ հետո, երբ որ կարծես թե ինչ-որ պրոցեսներ իրենց դուր չի գալիս, այդ կադրերը այլևս իրենց թիմի անդամ չեն դառնում, ձախողումները մնում են բացառապես այդ անձանց վրա, եւ քաղաքական թիմը երբևէ պատասխանատվություն որպես այդպիսին չի ստանձնում կամ չի ընդունում, որ իրենք ունեն եւ ունեցել են այդտեղ շատ կարեւոր դերակատարում։ Իսկ ձեր կարծիքով ամենաշատ դերակատարումը ձախողումների ումն է եղել, նախարարների, թե ընդհանրապես։ Սա ես չեմ փորձի հիմա առանձնացնել, որովհետև իշխանությունը որպես այդպիսին հավաքական կերպար է իր տարբեր, հա, թևերով իշխանության, հա, գործադիր, օրենսդիր, դատական, բոլորը միաժամանակ պիտի պատրաստ լինեն, բայց ամենակարևորը հենց վերնախավի քաղաքական իշխող այդ վերնախավի կողմից պիտի գար այդ մոտեցումը, եւ ես սա միշտ կրկնում եմ, չի կարող երկրում ակնկալիք լինել, որ դատական համակարգը կառողջանա կամ գործադիրում ինչ որ X նախարար կարողանա առողջացնել X ոլորտը, եթե օրինակ օրենսդիր մարմնում մենք ունենք շատ անառողջ բարքեր։ Չենք կարող մենք ամբողջությամբ հույս դնել, թողնել օրինակ դատական իշխանության վրա, որ դատավորները իրենք իրենցով մեկուսի կկարողանան առողջացնել պրոցեսները, երբ որ օրենսդրի կողմից, հա, այլ մարմինների, կարևոր դերակատար ունեցող մարմինների կողմից շարունակ տեղի ունենում նախկին բարքերի ոչ միայն շարունակություն, այլ նաև վերարտադրություն, եւ դա բնականաբար իր ազդեցությունն է թողնելու նաև դատական համակարգի վրա։ Ինքնուրույն չի կարող դատական համակարգը առողջանալ։ Եթե նույնիսկ ցանկանա եւ կամք դրսևորվեր, հա, որ դատավորները իսկապես ստանձնում են, դա պիտի լիներ ընդհանուր, այսպես ասած, հոլիստիկ մոտեցում, որ ամբողջական երկիրը իր վրա վերցնում է իշխանության կողմից, հա, ստանձնելով այդ պատասխանատվությունը, վարել այնպիսի քաղաքականություն, որը կտաներ ողջ համակարգի առողջացմանը։ Օրենսդիր մարմինը պետք է ըստ օրինակ լիներ, հա։ Այո, օրինակ լիներ։ Օրինակ կարող եք ինչ-որ օրինակ բերել օրենսդիր մարմնում, որը պրոյեկտվել է դատական համակարգի վրա։ Օրինակները, օրինակ, չենք կարող մենք օրինակ ակնկալել, որ ազգային ժողովը մշտապես ունենալով այդ բավարար ձայները իշխող ուժի կողմից, բերի օրինակ, անուններ չեմ ուզում հնչեցնել, բայց մենք այս տարիների ընթացքում ունեցել ենք դեպքեր, օրինակ նույն ԲԴԽ նախագահի իրավաբան գիտնական նշանակեցին մի անձի, ով դարձավ նախագահ, խոսքը պարոն Ջհանգիրյանի մասին է, հա, ումից հետո շատ վտանգավոր պրոցեսներ սկսվեցին համակարգում։ Նման օրինակները շատ են, Սահմանադրական դատարանի դատավորներից սկսած, վճռաբեկ դատարան, ովքեր ընտրվել են օրենսդիր մարմնի կողմից, այնպես որ թողնել միայն գործադիրի վրա, ասել նախարարը տապալեց, կարծում եմ ազնիվ մոտեցում չի։ Իսկ իհարկե դա չի բացառում այն պրոցեսների թերի եւ անավարտ, ոչ լիարժեք լիները, որոնք իրականացվում են արդարադատության նախարարության կողմից, հա, սրան նույնպես կանդրադառնամ, բայց մենք Հայաստանում մի իրավիճակի ենք բախվում, որ դուք ինչպես նշեցիք, շարունակ իշխող թիմը ինչ որ մի կետից ասում է, որ այս կադրը չի կարողացել իրականացնել, ժամանակն է փոխելու։ Տիկին Հարությունյան, դուք մեջբերեցիք Freedom House-ի արտահայտություններից մեկը, որ դատական համակարգը կրում է քաղաքական ազդեցություն, հա, մոտավորապես միտքը այդպիսին էր։ Շարունակում է մնալ համակարգային ազդեցության ներքո, այո, քաղաքական։ Այս դեպքում ինչ նկատի ուներ Freedom House-ը, նաև դուք, օրինակ, իշխանությունները դատական համակարգին մեղադրում են, որ նրանք գտնվում են նախկին իշխանությունների ազդեցության ներքո եւ բերելով որոշակի դատական վճիռների կամ դատական գործընթացների օրինակներ, եւ հակառակը ընդդիմությունն էլ մեղադրում է իշխանություններում, որ իշխանություններն են ազդում կամ մեկ զանգով դատական վճիռներ ստանում։ Այստեղ իրավիճակը շատ պարզ է, այլևս ասել նախկին դատավորներ, ինձ թվում է նախկին ռեժիմի դատավորներ իրականության այլևս չի համապատասխանում, որովհետև ոչ թե նախկին ռեժիմի դատավորներ, այլ նախկին քաղաքական ազդեցությունը կա գործող բոլոր դատավորների, ոչ բոլոր, լավ, բոլոր հնարավորությունները կար եւ օրենսդրական եւ ինստիտուցիոնալ մակարդակում, որպեսզի այդ նախկին ասվածը փոխվեր, ինչը չի իրականացվել, տեղի է ունեցել, նույնիսկ կնշեմ այդ բառը, հովանավորչություն, որպեսզի այդ բարքերը շարունակվեն։ Սա մեկ արձանագրենք, սա փաստ է, որը բոլորս տեսնում ենք։ Երկրորդ, նախորդ բարձրագույն դատական խորհրդի նախագահի կողմից նշվում էր շատ հպարտորեն, որ ունակ են եղել համակարգը համալրել նոր դատավորներ, ովքեր արդեն մեծամասնություն են կազմում։ Նա ասում էր վեթինգը 80%-ով իրականացում է։ Այո, ես հիմա ցիտում եմ այդ թիվը եւ նշում, որ փաստորեն կան նոր կադրեր։ Ասել թե այդ նախկինում նշանակվածներն են այդ վատ բարքերի կրողը, կոռուպցիայի շարունակողը, այլևս իմ կարծիքով ազնիվ չի, որովհետև փաստացի կա այս իշխանության ժամանակ եւ իշխանությունների կողմից նշանակված դատավորներ։ Անդրադառնանք նաև դատական կարգապահական վարույթներին, դատական համակարգում գոյություն ունեցող, դուք շատ եք ուշադիր այդ գործընթացի նկատմամբ, այ կարծիքներ են հնչում, հայտարարություններ են հնչում, որ այդ կարգապահական վարույթները շատ հաճախ բավարարվում են եւ հարց է բարձրացվում, թե արդյոք դա անկախ լինելու, թե հակառակը ճնշման գործիք է։ Այ խնդրում եմ դուք ձեր այդ մոնիտորինգը տվյալները ասեք եւ այդ արդյունքում ինչ եք հասկացել։ Ցավոք սրտի եւ մեր վերհանումների արդյունքում կարող ենք այդ պնդումը կատարել եւ այստեղ նույնիսկ նույնպես ես պիտի հղում կատարեմ Freedom House-ի զեկույցին նույնպես, որը նշում է, որ 2024 թվականին արձանագրվել են դեպքեր, որ դատավորների լիազորությունները դադարեցվել են քաղաքապես զգայուն գործերով։ Հիմա բացենք, հա, դա ինչ է նշանակում, նաև հիմք ընդունելով մեր մշտադիտարկումները, ընդ որում խոսքը վերաբերվում է ինչպես խորհրդում կատարված այդ նիստերի մշտադիտարկման, այնպես էլ հետագայում խորհրդի կողմից կայացված որոշումների մանրակրկիտ ուսումնասիրության, այո, Բարձրագույն դատական խորհրդի ԲԴԽ որոշումների ուսումնասիրության վրա։ Ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ դեռևս կա շատ լուրջ մտահոգություն այն մասին, թե առհասարակ ինչպես է տեղի ունենում կարգապահական վարույթների հարուցման ընտրանքը։ Կհիշեք, որ բավականին տևական ժամանակ քննարկումներ, քննադատություններ տեղի ունենում այն մասին, որ Արդարադատության նախարարության կողմից հարուցվում են մեծաթիվ գործեր։ Այո, երեք մարմինն են կարգապահական վարույթ հարուցելու, այո, իրավասություն ունի էթիկայի եւ կարգապահական հարցերով հանձնաժողովը, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, օրենսքով նախատեսված սակավաթիվ հիմքերով եւ Արդարադատության նախարարությունը լիազոր մարմինը։ Արդեն տևական ժամանակ է, մի քանի տարի պրակտիկայի վիճակագրությունը ցույց է տալիս, որ մեծամասնություն է կազմում լիազոր մարմնի նախարարության կողմից հարուցվող վարույթների թիվը եւ այդ վարույթների արդյունքում էլ խիստ, առավելապես խիստ պատասխանության միջոցների, ներառյալ լիազորությունների դադարեցման դեպքեր։ Ինչու է սա մտահոգիչ։ Տեսեք, այստեղ տարբեր կարծիքներ են եղել, այս հարցը մշտապես քննարկվել է, որ Գրեկոյի կողմից Եվրոպայի խորհրդի ներսում գործող առանձին կառույց նույնիսկ անդրադարձ պարբերաբար կատարվել է, որ խնդրահարույց է, որ գործադրի կողմից նման վարույթ հարուցվում է, բայց զուգահեռաբար մենք ունենք նաև Վենետիկի հանձնաժողովի կարծիքը առ այն, որ քանի դեռ Արդարադատության նախարարությունը վերջնական որոշում կայացնող չէ եւ քանի դեռ տեղի է ունենում կամ պիտի տեղի ունենա էթիկա եւ կարգապահական հարցերով հանձնաժողովի բարելավում վերջնական այնպիսի կազմավորում, որը կտանի դրա անկախ գործունեությանը, այսինքն կորպորատիվ շահերից զատ, հա, անկախ գործունեությանը, Արդարադատության նախարարության կողմից վարույթների հարուցումը խնդրահարույց չէ։ Հաշվի առնելով այս երկու պայմանները, հա, որ քանի դեռ էթիկայի հանձնաժողովը չի բարելավել իր գործունեությունը եւ նախարարությունը վերջնական որոշում կայացնող չէ։ Մենք արդեն 2-3 տարվա կտրվածքով տեսնում ենք, որ չնայած օրենսդրությամբ նախաձեռնվեցին որոշակի փոփոխություններ, որ էթիկայի եւ կարգապահական հարցերով հանձնաժողովի կազմը փոխվի եւ թույլ տան, որ նրանք ոչ դատավոր անդամներ էլ կազմում լինեն, որպեսզի որոշակի համամասնություն պահվի, հա, դեռևս դա կյանքի կոչված չէ։ Նախագիծը եղել է, քննարկվել է, կյանքի կոչված չէ։ Բայց այդ ընթացքում զուգահեռաբար Արդարադատության նախարարության կողմից բազմաթիվ վարույթներ են հարուցվել, որոնք հանգեցրել են դատավորների լիազորությունների դադարեցմանը։ Ընդ որում այստեղ մեկ այլ խնդիր էլ կա, որ ժամանակից առաջ ընկնելով պիտի ասեմ, այդ գործերով դատավորները նույնիսկ զրկված են եղել բողոքարկման հնարավորությունից, որովհետև բողոքարկման մեխանիզմ որպես այդպիսին էլ վերջիններիս համար չկա, եւ այստեղ շատ օբյեկտիվ հարց է ծագում, թե ինչպես են օրինակ ընտրվում այն գործերը, որոնցով օրինակ բարձրացվում է դատավորի կողմից դատավարական ժամկետների խախտման հարցը։ Սա մեր զեկույցի մեր մշտադիտարկումների արդյունքում է վերհանված կարևոր հարցերից մեկն է, որովհետև օբյեկտիվորեն դատական համակարգում դատավորների ծանրաբեռնվածությունը լրջագույն համակարգային խնդիր է։ Յուրաքանչյուր երկրորդ դատավորի մոտ մենք կարող ենք այս խնդիրը տեսնել, փաստ է, չէ՞։ Եվ հարց է ծագում։ Արդյոք վարույթ հարուցելու միջոցով, որը հանգեցնում է դատավորի լիազորությունների դադարեցմանը, ընդ որում այդ դատավորի վարույթում եղած հազարավոր գործերը պետք է վերաբաշխվեն այլ դատավորների եւ նորից սկսվեն, եւ ընտրողական մոտեցմամբ, հա, մենք թիրախավորում ենք X դատավորին, հարուցում ենք, լիազորությունների դադարեցում է տեղի ունենում, բայց օբյեկտիվ իրականության մեջ այդ խնդիրները չեն Այսինքն այդ լուծվում։ ժամկետների խնդիրը ձեր կարծիքով նա է, որ մեր դատավորների քանակը քիչ է, Այստեղ տարբեր հարցեր կարող ծանրաբեռնված են են, հա։ լինել, այստեղ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կարող են լինել, սուբյեկտիվն սկսած նաեւ նրանից, որ առանձին դատավորներ շատ պատասխանատու եւ պարտաճանաչ ձևով էլ անում են, օբյեկտիվ այն է, որ իսկապես գործերի քանակը շատ է։ Սա այլ թեմա է, սրան հիմա չեմ էլ ուզի անդրադառնանք, որովհետեւ սա քննարկման լրիվ այլ երկար թեմա է, բայց այստեղ հարցը այն է, որ եթե իսկապես դատավարական ժամկետների խախտման հիմքով վարույթներ են հարուցվում, Այո, Արդարադատության օրինակ, Աննա նախարարությունը Դանիբեկյանի ինչպես է, դեպքում։ Հիմա դրան եք անդրադառնամ, Արդարադատության նախարարությունը ինչպես է ընտրում, որ 10 դատավորից օրինակ երկուսի նկատմամբ պիտի վարույթը հարուցի, այն 8-ի նկատմամբ չէ։ Այստեղ այլ խնդիր է կա, մենք չենք էլ տեսնում ինչպես է այդ հարուցումները տեղի ունենում, որովհետև վարույթի հարուցման փուլը հրապարակային չէ, եւ մենք արդեն պարբերաբար տևական ժամանակ առաջարկում ենք նաեւ ներկայացնում ոլորտը կարգավորող մարմիններին, որ գոնե այդ պրոցեսները հրապարակային դարձնեն, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ եթե իսկապես Արդարադատության նախարարությունը օրինակ ստուգել է 80 պայմանական դատավորի եւ գտել է, որ հենց այդ գործը քննած դատավորի նկատմամբ պետք է վարույթ հարուցվեր, հիմնավորումները տեսնենք, հասկանանք, բայց քանի դեռ մի կողմից չկան բաց տվյալներ, որ օրինակ ուսումնասիրել են բոլոր դատավորները կամ պայմանական X թվով դատավորներ եւ օբյեկտիվ հիմնավորումներով ընտրվել են այս թվում դատավորները, այստեղ հակառակն է մնում ենթադրել, հատկապես նաև հաշվի առնելով այդ դատավորների վարույթներում գտնված, քննված գործեր կամ այդ դատավորների կապեր, հարումներ տարբեր, եւ արդեն օբյեկտիվ եզրահանգման են գալիս, որ շատ հաճախ կարգապահական պատասխանատվության միջոցները օգտագործվում են որպես զսպման միջոց, ազդելու միջոց։ Օրինակներից մեկն էլ ձեր կողմից մատնանշված դեպքն էր, որը իսկապես խնդրահարույց գործ էր իր հարուցման փուլից սկսած Աննա Դանիբեկյանի գործը, որովհետև կարգապահական վարույթի հիմքում դրվեց դատական դեպարտամենտի կողմից նկարահանված մի տեսահոլովակ, որը ինքնին կասկածի տակ էր դնում այդ գործով դատավորի անմեղության կանխավարկածը, իր մեջ արդեն ուներ որոշակի որակումներ, եւ ես դրանից չեմ էլ շարունակի այլևս, ճիշտ էր որոշումը, ճիշտ չէ, որովհետեւ հարուցումը արդեն ինքնին խնդրահարույց էր։ Այն չեմ խոսում նրա մասին, որ դատավորը զրկված է եղել ընթացակարգային լրջագույն իրավունքներից եւ հնարավորություններից։ Նկատի ունեք, դա մասնակցել է այդ Այո, վերաբացման, հիշում եք, ասացին զանգել ենք, չի պատասխանում, Այո, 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 բայց երբ որ մենք խոսում ենք դատավորի լիազորությունների դադարեցման գործի մասին, պրոցեսում դատավորին զրկել նման հնարավորությունից, որը օբյեկտիվորեն կարող էր եւ փաստացի էլ հանգեցրեց լիազորությունների դադարեցման, նման ընթացակարգային իրավունքներից զրկելը, երաշխիքներից զրկելը լուրջ խնդիր է։ Եվ այստեղ մի կարևոր բան էլ եմ ուզում նշեմ, որ մեր այս վերհանված խնդիրները, որոնք մենք, տեսեք, ընթացքում ենք պարբերաբար անում, մենք մեր առաջարկությունները ներկայացրել ենք եւ ներկայացնում ենք, հանդես ենք եկել բազմաթիվ անգամ բոլոր եզրահանգումներով, հա, առաջարկություններով, դրանք չեն հասնում իրավասու մարմիններին, բայց տեսեք, այս իմ նշած գործերով, նախորդ տարիներին էլ արձանագրված դեպքերով մենք արդեն ունենք ոչ միայն ՄԻԵԴ որոշում, այլ սահմանադրական դատարանի նաև որոշումներ, որոնք վեր են հանում լրջագույն հարցեր եւ ցույց են տալիս, որ փաստացի այդ պրոցեսները իրենցում պարունակել են վտանգավոր որոշակի էլեմենտներ եւ խախտումներ, որոնք լուրջ խնդիրների առաջ են կանգնեցնում ոչ միայն այդ անհատապես դատավորներին, այլ սիստեմը ընդհանուր վերցրած։ Տեսեք, նույն վերադառնալով, չանձնավորելով պարզապես Աննա Դանիբեկյանի այդ գործին, իսկապես նաև կարծիք կա ոչ միայն այդ գործով, որ դատավորները միտումնավոր կերպով, միգուցե նաև չի բացառվում նաև, որ գործարքի մեջ մտնելով իրենց դատավարական ընթացքի մասնակիցների հետ միտումնավոր երկարաձգում են դատը, նույն կերպ նաև Աննա Դանիբեկյանը վաղեմության, այո, ժամկետի այդ լրանալուն պես այդ գործը արդեն փակվում է, եւ ինչու չէ կարծում, որ նման դեպքերում իշխանությունները միգուցե հաշվի առնում նաև հանրային հնչեղություն ներկայացնող գործերը, չէ՞ որ Աննա Դանիբեկյանը քննում է Ռոբերտ Քոչարյանի նախկին նախագահի, որը բավականին կարևոր գործ էր, եւ երեկ օրինակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ երբ ես արդեն վախենում եմ գնալ մարզեր եւ մարդկանց հետ հանդիպել, որովհետեւ նրանք ասում են ինչու չեք ձեր խոստումը չեք կատարում եւ մինչեւ հիմա պատժված չեն, ինչ է անում Ռոբերտ Քոչարյանը եւ մինչեւ հիմա պատժված չէ։ Սա պարզապես մի օրինակ էր, էլի, որպես հանրային հնչեղություն ներկայացվող գործ առաջնային ուշադրությունը դարձնում են դրանց վրա։ Այդ գործը իսկապես հանրային հնչեղություն։ Տեսեք, սա այնքան հարցադրումը եւ նաեւ ձեր հարցադրման մեջ հիշատակված այդ հայտարարությունը ինձ համար շատ խնդրառույց է, այնքանով որ կրկին մենք դատավորներին ենք, դատավորների վրա ենք թողնում պատասխանատվությունը այն դեպքում, երբ որ համակարգային այդ պրոցեսները չեն կատարվել, իշխանությունը ժամանակին եւ պատշաճ միջոցներով համակարգը բարելավելու եւ օրենսդրական եւ պրակտիկայում, հա, ունակ չի եղել, այսօր կրկին իր վրա այդ պատասխանատվությունը գցելով թիրախավորում է դատավորներին։ Որևէ փաստ չկա այն մասին, որ Աննա Դանիբեկյանը ձգձգել էր կամ ձգձգում է կամ գործերը չանջատել է, չառանձնացնել է, եւ դա չի նշանակում առհասարակ, որ դրա պատասխանը պետք է ինչ-որ վավերագրական ֆիլմներ նմանվող տեսանյութ հրապարակվեր, ընդ որում մի կառույցի կողմից, որը նման իրավասություն չունի, դեպարտամենտը։ Այո, այստեղ շատ լուրջ հարցեր են ծագում, բայց ամբողջությամբ վերցված այլ մանրամասների մեջ չմտնելով, պետք է ես կրկին նույն հայտարարությունը անեմ, որ իշխանությունը ունակ չլինելով, չկարողանալով կամ չստանձնելով այդ քաղաքական կամքը ժամանակին ճիշտ եւ ընդունելի միջոցներով եւ մեթոդներով կատարել եւ օրենսդրական եւ պրակտիկայի փոփոխություններ, կրկին եւ կրկին գալիս է այն կետին, որ մեղավոր են բոլորը, բայց իրենք որևէ պատասխանատվություն չեն կրում։ Օրինակ, ձեր վերջին ուսումնասիրությունը ինչ է ցույց տալիս, որքան ունեք բնականաբար թվեր, որքան կարգապահական վարույթներ են հարուցվել, որքան արդարադատության նախարարության կողմից հարուցվողը ու եթե շատ է արդարադատության, իսկապես շատ է կողմից հարուցվողները, ինչ է դա նշանակում։ Եւ 22, եւ 23, եւ 24 թվականի պարագայում, ընդ որում մեր այս ամփոփումը 23-ի կեսից 24-ի մինչեւ օգոստոսն ընկած ժամանակահատվածի արդյունքներն են, 12 վարույթի ուսումնասիրություն ցույց է տալիս, որ 9 գործով դատավորներ են։ Այսինքն մի տարում 12 վարույթ է եղել։ Մեր ուսումնասիրած, այո, դրանից հետո նույնպես շարունակվել են, բայց այստեղ էական է, որ միանշանակ այդ մի տարվա ընթացքում 12-ն են եղել։ Դա շատ է թե քիչ։ Չէ, սպասեք։ Ես նշում եմ 23-ի կեսից, հա։ Այստեղ շատի առումով վիճակագրությունը ցույց է տալիս, որ իմ նշած այդ, եթե հետ է գնանք, ցավոք սրտի 21, 22, 23, 24 թվականի պարագայում գերակշիռ մասը գործերի 90% ընդհանուր ես կարող եմ ասել, հարուցվում է արդարադատության նախարարության կողմից։ Այստեղ եթե նույնիսկ գործերի բնույթի, հետագա պատասխանության միջոցի, ընտրված միջոցին էլ դեռ չանդրադառնանք, թվերը ինքնին խոսուն են, հա, ինչպես է, որ նախարարությունն է այդ վարույթները մշտապես հարուցում եւ օրինակ նախորդ տարվա դրանից առաջ դուք կհիշեք երկու եւս խնդրահարույց գործ կար, որ դատավորների հրապարակային խոսքի արտահայտումը Դավիթ հանգեցրեց կարգապահական պատասխանատվության, լիազորությունների դադարեցման, մենք այդ գործով էլ ունենք արդեն Սահմանադրական դատարանի որոշում կարևոր արձանագրումներով, եւ ես չեմ վարանի ասել հրապարակային տվյալներին, որ շուտով կլինեն նաեւ որոշակի գործերով նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներ։ Այստեղ մի կարևոր բան էլ կա, ես մոռացա նշեմ, տեղյակ եք երևի, որ օրենսդրի կողմից եւ արդեն գործադրի իրավակիրառ պրակտիկայում էլ կյանքի կոչվեց մի հետ խախտումների հիմքով հարուցվող կարգապահական վարույթների ինստիտուտը, որը նշանակում է, որ բոլոր այն դատավորները, ովքեր ինչ-որ ժամանակ կոնվենցիայի խախտում են թույլ տվել, որը արձանագրվել է մարդու իրավունքների դատարանի կողմից, կարող են հետ գնալ ուսումնասիրել եւ դրա հիման վրա վարույթներ հարուցել։ Այստեղ նույնպես մեր ուսումնասիրությունները խնդիր են բացահայտել կամ այսպես ասեմ, հա, օբյեկտիվ հարցադրումներ, թե ինչպես է լինում, որ մի խումբ գործերով, որը հարուցվում է մի հետ այդ խախտման հիմքով, դատավորների լիազորությունները դադարեցվում են, մեկ այլ գործով, որում պիտի նշեմ սրա մասին, փաստական տվյալները կան, որում նաև դատավոր անդամ է ներգրավված, ավելի մեղմ խորհրդի դատավոր անդամ է ներգրաված այդ որ դուք անուններ էլ նշեք, անունները զեկույցում արդեն դուք կգտնեք, տեսեք, այդ պրակտիկան միասնական փաստացի խեղված է։ Մի դեպքում այդ մի այդ խախտումների հիմքով հարուցվող գործերում դատավորների լիազորությունը դադարեցվում են, մյուս դեպքում, օրինակ, ավելի մեղմ պատասխանության միջոց է։ Ընդ որում խախտումները իրենց բնույթով նման են, պրոցեսը նման է, տարբեր բացատրություններ ենք մենք լսում խորհրդի կողմից, օրինակ, այնտեղ մեկ հոդված ավել էր, մեկ հոդված պակաս էր, բայց այստեղ կարևորը ամբողջական կոնցեպտն է։ Եթե մենք հիմքում դրել ենք այն, որ մի հետ խախտումն է կարևոր արձանագրումը, բայց պրակտիկայում տեսնում ենք, որ շեղվում է, հա, պրակտիկան, տարբեր մոտեցում է դրսևորվում, ընդ որում անհասկանալի է նաև Արդարադատության նախարարությունը ինչպիսի ուսումնասիրությունների արդյունքում է այդ գործերը վերհանում, արդյունքում գալիս ենք էլի այն ողջամիտ եզրահանգմանը, որ հարուցվող կարգապահական վարույթները խնդրահարույց են և ունակ են ստեղծել մի վիճակի, որ դատավորները իրենց կաշկանդված զգան։ Այնուամենայնիվ, խնդրում եմ ձեր գնահատականը տվեք, եթե կարելի է սահմանման կարգով, այսպես ասած, որ գերակշիռ մասը կարգապահական վարույթների նախարարության կողմից է ներկայացվում։ Որակումը դա ինչ է նշանակում, եթե Իմ ամբողջ այս նշածը փաստացի դրա մասին էր, որ շատ հաճախ գործադրի կողմից փաստացի օրենսդրական հնարավորությունները, մեխանիզմները, որոնք որ կան, օգտագործվում են դատական տարբեր պրոցեսներում, տարբեր գործքննող դատավորներին որոշակի ճնշման, լրացուցիչ, հա, ազդեցության տակ պահելու համար։ Կհիշեք, նախորդ տարի եւս մեկ հայտնի գործ կար, մեղադրյալներից մեկին, բանի, Դավիթ Տոնոյանի գործով դատավորը, որ թույլ էր տվել դատարանից մեկուսարան գնալու ճանապարհին տեսակցի մորը, հստակ սահմանելով ժամկետ, կարգ եւ թույլ էր տվել, որ ձեռնաշղթաները հանած լինեն, նախարարությունը վարույթ էր կրկին հարուցել։ Եվ ես ուրախ եմ, որ գոնե այս գործով խորհուրդը, Բարձրագույն դատական խորհուրդը կարողացել է օբյեկտիվ գնահատել եւ այդ գործով դատավորը պատասխանության չի ենթարկվել, բայց ինքնին հարուցում արդեն խոսում է նրա մասին, որ բոլոր հնչեղ քաղաքական զգայուն գործերով դատավորները իրենց կայացրած որոշումների, ձեռնարկած քայլերի արդյունքում պիտի որոշակի այսպես կաշկանդվածություն զգան, ճնշվածություն, կամ օրինակ դատավորներից մեկը կալանքը փոխարինել էր տնային կալանքով եւ վարույթ էր կրկին հարուցվել, հիմքում դրվել էր այն հանգամանքը, որ դատավորը շեղվել է վճռաբեկ դատարանի նախադեպից։ Այստեղից կարող են դատավորները եզրահանգել, որ ավելի մեղմ խափանման միջոց կիրառելը կարող է վտանգավոր լինել որոշ դեպքերում։ Սա կարող է տանել պրակտիկայում այնպիսի վիճակի, որ մենք կրկին տեսնենք կալանքի գործերի ավելացում։ Իհարկե կարող է։ Այսինքն պրոցեսներ են տեղի ունենում, որ կարգապահական պատասխանության ինստիտուտը կիրառվում է ոչ թե իր նպատակային նշանակությամբ, հա, այլ օրենսգրքով նախատեսված այդ նպատակները կան, այլ շատ հաճախ գործադրի կողմից դա դառնում է լրացուցիչ լծակ մեխանիզմ դատավորներին ճնշման տակ պահելու համար։ Ձեր խոսքից տպավորություն ստացվեց ինձ մոտ, որ հիմնականում որպես ճնշման միջոց են օգտագործվում, իհարկե դուք ավելի խորքային գիտեք, այնուամենայնիվ ձեր ուսումնասիրությունը ինչ է ցույց տալիս, բոլոր դեպքերում է այդպես, բոլոր դեպքերում են, չասենք միայն ճնշման միջոց, այլ խնդրահարույց, այլ օրինակ տեսեք վերջին մի քանի օրերին, անցած շաբաթ, եթե չեմ սխալվում, կալանավորվեց դատավոր Արտյուշ Գաբրիելյանը, հա, որի նկատմամբ անցած տարի եղել էր կարգապահական վարույթ եւ պատասխանատվության ենթարկելու որոշում եւ նկատողություն ավելի շուտ եւ ահա ինքը կալանավորվեց ինչ որ կաշառքի միջնորդություն, կաշառք ստանալու նման ինչ որ բացատրություն եղավ, չէ՞, իհարկե չխախտենք նաեւ նրա անմեղության կանխավարկածը, ամեն դեպքում կարծեք թե նման դեպքեր էլ կան կամ որքան այդ գործին անդրադառնալ չենք կարող, որովհետեւ որևէ տվյալ չկա եւ այնպիսի փուլում է իսկապես, որ տվյալների բացակայությամբ որևէ եզրահանգում անելն էլ կարող է վտանգավոր լինել։ Ես չեմ էլ հիմա ինձ իրավունք վերապահեմ անդրադառնալ նրան, թե ինչպիսի դատավոր է եղել Արտուշ Գաբրիելյանը, որովհետև հետ գնալով 18 թվականից առաջ առանձին գործերի ուսումնասիրություն եւ քննություն բավականին հետաքրքիր պատկեր կարող է վերհանել, բայց հարցին անդրադառնալով արդյոք բոլոր գործերովը միանշանակ մենք նման պնդում չենք կարող անել։ Եթե համեմատեք, նման պնդում անելը շատ սխալ կարող է լինել, որովհետև բոլոր գործերը ինքնին չկա էլ որոշակի ուսումնասիրություն, այդքան տվյալ էլ չկա, որ բոլոր գործերով այդպես է, բայց այստեղ կարևորը միտումն է։ ինչպիսի տենդենց է գրանցվում եւ ինչպիսի ազդակներ են գալիս գործադրի կամ օրենսդրի կողմից։ Օրինակ, նույն հաջողությամբ դուք վկայակոչեցիք երեկվա հայտարարությունը, ես երեկվա հայտարարության մի վտանգավոր մաս էլ կարող եմ հիմա մեջ բերել եւ կարող ենք բոլորը սպասել առաջիկա զարգացումներին, երբ որ երկրի վարչապետի մակարդակով սպառնալիքի տեսքով հնչում է, որ առաջինը հենց դու ես լինելու մեկուսարանում, դու ես ձերբակալվելու։ Հիմա վաղը մյուս օր եթե գործ հարուցվի եւ պաշտպանները այդ գործով ազատազրկվի, ինչ որ բան լինի, ախր սրանք երևույթներ են, որ հետո փաստաբանները գնան, կոտրեն այդ գործը հիմք ընդունելով գլխավոր դերակատարի կողմից, գործադիրի ղեկավար, հա, հայտարարություն, որը ուղղակի ազդակ է ուժայինների, որոշում կայացնողների համար, եւ դա կարող է դիտարկվել նաեւ որպես ճնշում, հետո բոլորը կբողոքեն, կասեն դատավորը անարդար էր, ծախված էր, նախկին ռեժիմին էր։ Թեև մյուս կողմից էլ ում որ ուղղում էր վարչապետը, Ինձ թվում է իմ համեմատությունը այո հասկանալի էր, որ իշխող ուժը շատ հաճախ ինքը այնպիսի պրոցեսներ է նախաձեռնում եւ ստեղծում, հա, որ հետագայում բնականոն ինչ որ եւ շատ դեպքերում դատավորները նման վիճակներում կարողանում են դրականն էլ ասենք, կարողանում են ի հեճուկս բոլոր հնարավոր, հա, այդ խնդիրների, սպառնալիքների կան դեռ համակարգում դատավորներ, ովքեր կարողանում են պահել դեմքը եւ անկախ գործել, բայց նման զարգացումներ իմ թվարկած նաեւ խոսում են նրա մասին, որ յուրաքանչյուրը ունի այդ գիտակցումը, որ ցանկացած սխալ արարքի շեղվելու պարագայում ինքը նույնպես այդ գործիքի ազդեցության տակ է ընկնելու։ Այսպիսով, թեև դուք ընդհանուր գծերով ասեցիք, որպես ամփոփում կամ եզրակացություն, ինչ վիճակում է գտնվում մեր դատական համակարգը, դատական համակարգ միգուցե պետություն, այդ հարաբերակցությունը, իհարկե բոլորին անդրադարձանք, բայց ամփոփ կերպով, եւ դուք խոսեցիք նաեւ առաջարկությունների մասին, բայց կոնկրետ առաջարկություններ դեռ չնշեցիք եւ դա անկախացնելու մեր դատական համակարգը քաղաքական ճնշումներից եւ այլ ճնշումներից, ինչ առաջարկություններ ունեք կամ ինչ եք ներկայացրել։ Տեսեք, միանշանակ պետք է, որ օր առաջ միասնական պրակտիկա ձևավորվի, քանի դեռ արդարադատության նախարարությունը իրավասու է վարույթներ հարուցել, պետք է միասնական պրակտիկա ձևավորվի եւ կանխատեսելի որոշակի դառնա, թե օրինակ դատավարական ժամկետների խախտման հիմքով հարուցվող վարույթները ինչպես են նախաձեռնվում, ինչ ուսումնասիրություններ կան, որ թույլ են տալիս, որ օրինակ դատավոր X-ի թույլ տված խախտումը այնքան լուրջ էր դատավարական ժամկետների, որ նույնանման իրավիճակում գտնվող Y դատավորի նկատմամբ չի հարուցվել, բայց իր նկատմամբ հարուցվել է։ Տեսեք, այդ ժամկետների մասին հարցը այնքան արդիական է եւ այնքան սուր է հնչում, որ երբեմն շատ հանրային հնչեղություն ունեցող գործերի դեպքում ասում են, տեսեք, ձգձգվում է, ահա ամսի, այս ամսի այս քանիսին արդեն վաղեմության ժամկետը այս հնչեղության գործով կամ այս նախկին պաշտոնյայի գործով լրանում է եւ դատավորը, տեսեք, բավականին սահուն կերպով ձգձգում է եւ այդ գործը արդեն կփակվի այդ հիմքով։ Եկեք առաջարկությունների մասին խոսեմ, որովհետև ես այդ ձգձգումների մասին խոսեցի, մտքը անընդհատ կիսատ է մնում։ Առաջարկությունների հետ կապված նաև այս արդարադատության նախարարության հետ կապված, հա, հիմնական շեշտադրումը կատարելով, մի հետ խախտման հիմքով հարուցվող գործերի պարագայում նույնպես պետք է միասնական պրակտիկա որոշակի ձևավորվի եւ հանրությանը եւ շահագրգիռ կողմերին գոնե պարզ լինի, թե ինչ ուսումնասիրությունների արդյունքում եւ ինչպես են ընտրվում մի հետ գործերը, որոնցով թույլ տված խախտումները հիմքով պետք է վարույթներ հարուցվեն։ Շատ կարեւոր է նաեւ, որպեսզի վերջապես այդ էթիկա եւ կարգապահական հարցերով հանձնաժողովի կազմում փոփոխությունները տեղի ունենան եւ դատավոր անդամներին զուգահեռ մեծացվի ոչ դատավոր անդամների թիվը։ Նման նախագիծ կա, բայց անհրաժեշտ է, որպեսզի դա պրակտիկայում արդեն օրենսգրքի մեջ փոփոխություններ տեղի ունենան եւ պրակտիկայում նույնպես գործի։ Ամենակարևոր հարցերից մեկը որ կա, դա կապվում է հենց Բարձրագույն դատական խորհրդի հետ եւ պարտադիր է, այսպես ասած, հույժ կարևոր է, որ խորհուրդը իր բոլոր որոշումներով հիմնավորի ընտրված պատասխանատվության միջոցի, դատավորի նկատմամբ ընտրված պատասխանատվության միջոցի եւ թույլ տված խախտման միջև կապը, համաչափությունը։ Արդյոք X արարքի համար թույլ ընտրված միջոցը, նկատողություն, նախազգուշացում համաչափ է թույլ տրված խախտմանը։ Ինչու ենք մենք սա առաջարկում, պնդում հերթական անգամ, որովհետև ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ շատ հաճախ այդ համաչափության սկզբունքը խախտվում է։ Ավելին, հնարավոր են նույնանման դեպքեր, երբ որ մի դեպքում ընտրվի ավելի մեղմ պատասխանատվության միջոց, հա, մեկ այլ պարագայում ավելի խիստ միջոց ընտրվի։ Նմանատիպ նաև խնդիրը, օրինակ, մեղքի ձևի որակման հետ կապված, հա, մեծամասամբ մեր ուսումնասիրությունը, օրինակ, նախորդ տարվա այս նշած զեկույցի պարագայում թույլ է տալիս նշել, որ բոլոր դեպքերում, որտեղ որ այդ խախտում արձանագրվել է, որ մեղքը որակվել է որպես կոպիտ անփութությամբ կատարված։ Բայց երբ որ ուզում ես որոշումը կարդալով հասկանալ ինչպես է այդ որակումը եղել, ինչ հանգամանքների մանրամասն ուսումնասիրությամբ, փաստերը, հա, այդ համադրության մեջ կիսատ է։ Այսինքն կա որոշակի այստեղ կիսատություն, որ Բարձրագույն դատական խորհրդի որոշումը լիարժեքորեն չի տալիս բոլոր այն հարցերի պատասխանը, որը թույլ կտար ասել, որ իսկապես այդ որոշումները ճիշտ են, հա։ Հաջորդ հարցը նաև կապվում է այդ բողոքարկման ինստիտուտի հետ։ Տեսեք, մենք խոսում ենք դեպքերի մասին, Դավիթ Հարությունյան, Աղշքարյան, Արթուր Ստեփանյան, Դանիբեկյան, կարևոր զգայուն գործեր են, անկախ ով ինչ է քննել, ինչպես պրոցես է եղել, գոնե վերջնակետը այդ դատավորների ընթացակարգային իրավունքների ապահովման մասով պիտի այնպիսի վիճակ լիներ, որ գոնե դատավորները կարողանային այդ որոշումները բողոքարկել, վիճարկել։ Նման հնարավորությունից զրկված են եղել եւ մինչեւ այսօր էլ այդ մեխանիզմը չի գործում։ Եւ խորհուրդը, եւ արդարադատության նախարարությունը, եւ օրենսդիրը, ի դեմս ազգային ժողովի, պիտի կարողանա այնպիսի ընթացակարգեր ներդնել, գործիքներ, որոնք այդ հնարավորությունը կտրամադրեն դատավորներին, հա, եւ ոչ միայն դատավորներին, հնարավոր է իրավիճակներ, որ վարույթ հարուցող մարմինը, օրինակ, էթիկայի հանձնաժողովը կամ արդարադատության նախարարությունը դժգոհ լինի որոշումից եւ ցանկանան բողոքարկել։ Դուք կարևորում եք այդ հարցերը, չկա այդ գիտակցումը այդ արդարադատության կամ իրավական համակարգում, իշխանությունների այն հատվածում, որը համակարգում է այդ հատվածը, չկա այդ գիտակցումը, թե չկա այդ կարողությունը դրանք ներդնելու, թե չկա ցանկությունը։ Միգուցե բոլորը միասին, որովհետեւ տեսեք, ժամանակի ընթացքում, երբ որ հետհայացք են գցում, օրինակ միջազգային կառույցների հետ, տեղական կազմակերպությունների հետ այդ քննարկումները տեղի են ունենում։ Նախաձեռնվում են որոշակի պրոցեսներ, կանգնում են կամ թերի են ընթանում այնպիսի լուծումներով, որոնք ունակ են ավելի, հա, վատ վիճակում դնել համակարգը, հետո նորից սկսվում են։ Այսինքն նույնիսկ եթե կան պրոցեսներ, որոնք խոսում են նրա մասին, որ որոշ դեպքերում կա այդ միտումը, հա, ինչ որ մի բան անել, միևնույնն է, վերջնարդյունքը այնպիսին է, որ խնդիրները մնում են չլուծված։ Հիմա թե ինչու է, կարողությունների պակասն է, քաղաքական կամքի բացակայությունն է, մարդկային ռեսուրսներ են, սրանք արդեն փունջ է, որ իշխանությունը ինքը պիտի իրեն հաշվետու դարձնի եւ հասկանա ինչպես է լինում, որ իրենց ձեռնարկած բոլոր փոփոխությունները տապալվում են։ Շնորհակալություն, Տիկին Հարությունյան։ Հիշեցնեմ, որ Ամեկ+-ի եթերում հարցազրույցն էր, որն իրականացվում էր Հանրային լրագրության ակումբի կողմից, եւ մեր հյուրն էր Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը։ Տեղեկացնեմ նաեւ, որ հարցազրույցը կազմակերպվել էր Արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում, որն իրականացվում է Ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից եւ որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ Իրավունքների պաշտպանությունն առանց սահմանների կազմակերպությունը։